Բարև ձեզ սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է։ Այսօր Երևանում 2020 թվականի օգոստոսի 1-ն է, առավոտյան ժամը 10-ը, Կալիֆոռնիայում, որտեղ մեզ դիտում են Los Angeles-ի AABC, Fresno-ի NUR եւ Connect to Communication-ի TV box-երով, Նոյան Տապանալիքով, դեռ հուլիսի 31-ն է, երեկոյան ժամը 23 է եւ ինչպես միշտ այս ժամին մենք ուղիղ եթերում ենք։ Այսօրվա մեր հաղորդումը ի տարբերություն սովորաբար այս օրը եւ այս ժամին մեր հաղորդումների մի փոքր այլ ֆորմատով կկազմակերպենք։ Այսօր չկա պարոն Շեյինյանը եւ մենք հաղորդումը կկազմակերպենք 5-րդ խոսափողի ֆորմատով, այսինքն հարցերի եւ պատասխանների ֆորմատով, հնարավորություն տալով մեր հեռուստադիտողներին ավելի շատ զանգեր ունենալ, հարցեր տալ։ Բայց մեր հաղորդումը ունի թեմա եւ կարծում եմ շատ կարեւոր թեմա։ Մենք երկար տարիներ շարունակ խոսում ենք Հայաստանի եւ Սփյուռքի գործակցության մասին, խոսում ենք տարբեր ձևաչափերով Սփյուռքը ներգրավելու մասին հայրենաշինական գործընթացների մեջ, խոսում ենք ներդրումների մասին, սակայն ըստ էության մինչև օրս ոչ մի մեխանիզմ այդպիսի գործընկերությանը ավելի իրատեսական դարձնելու չկա։ Դա կարող է լինել առանձին անհատների ներդրումներ, դա կարող է լինել ինչ-որ հայրենադարձության առանձին դեպքեր, որը ցավոք սրտի այդքան էլ դեռ տարածված չի, բայց որևէ մեխանիզմ, որով Հայաստանը եւ Սփյուռքը կարող են իրար հետ համագործակցել, լինել ընդհանուր հարթակի մեջ, մենք չենք ունեցել մինչև վերջերս, մինչև այն պահը, երբ մենք հայտարարեցինք HID հայկական ինքնության քարտի կազմակերպության գործունեության եւ գաղափարի մասին։ Ես հիմա ձեզ կներկայացնեմ HID կազմակերպության առաջին եւ դեռ միակ պրես ռելիզը, որտեղ մանրամասնորեն եւ շատ խտացված ձևով ներկայացվում է HID քարտի գործունեությունը, նպատակները եւ իմաստը։ Դրանից հետո մենք կփորձենք զանգերի, հարցերի եւ պատասխանների միջոցով մեկնաբանություններ տալ այդ կազմակերպության գործունեությանը, փորձել ներկայացնել, թե այնուամենայնիվ ինչու համար է պետք, որպեսզի աշխարհի բոլոր հայերը ունենան այս քարտը եւ միանան այս համակարգին։ Եվ այսպես խնդրեմ դիտեք պրես ռելիզը, որը որ ներկայացրել է HID կազմակերպությունը մի քանի շաբաթ առաջ։ Բնակվող նվիրյալ հայերի մի փոքր խումբ սկսել է աշխատանքներ իրականացնել ժողովրդական սկզբունքներով ընտրվող հայկական Սփյուռքի խորհրդարանի ստեղծման ուղղությամբ։ Այս հիմնարար նախաձեռնությունը իրականացվելու է ամբողջ աշխարհի հայերին մեկ միասնական համակարգի մեջ միավորելու միջոցով։ Այս նպատակի իրագործումից հետո միայն համապատասխան ընտրատարածքների միջոցով ընտրված հայկական Սփյուռքի խորհրդարանը, ինչպես նաև Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների ղեկավարները առաջին անգամ կարող են պնդել, որ ներկայացնում են ամբողջ աշխարհի հայությանը եւ իրենց հավաքական որոշումները կայացնում են ամբողջ ազգի անունից։ Սա աշխարհի հայերի իրականացված երազանքն է եղել տասնամյակներ, գուցեև հարյուրամյակների վեր նախաձեռնող խումբը հայկական Սփյուռքի խորհրդարանի ստեղծումը նախատեսում է իրականացնել երկքայլ գործընթացով։ Քայլ առաջին հայկական ինքնության քարտ HID, Կալիֆոռնիայում արդեն իսկ հիմնադրված հայկական ինքնության քարտ HID ոչ առևտրային կազմակերպությունն ընդլայնելու է իր գործունեությունը դեպի աշխարհի բոլոր երկրների հայկական համայնքներ, ինչպես նաև Հայաստան եւ Արցախ։ HID կազմակերպությունը կիրականացնի 3 նպատակ՝ կառաջարկի եւ կտրամադրի աշխարհի բոլոր երկրներում, ներառյալ Հայաստանում եւ Արցախում բնակվող հայերին հայկական ինքնության քարտ HID, որի միջոցով բոլոր քարտատերերը հնարավորություն կունենան ապրանքների եւ ծառայությունների ձեռքբերման ժամանակ օգտվել տարբեր հաստատությունների, ավիաընկերությունների, հյուրանոցների, ռեստորանների, խանութների եւ այլն կողմից տրամադրվող հատուկ զեղչերից։ Այդ զեղչի շահառուներն են HID քարտատերերը, HID շահույթ չհետապնդող կազմակերպությունը, հայկական Սփյուռքի խորհրդարանի եւ համահայկական մարդասիրական ծրագրերի ֆինանսավորման համար եւ այն հայկական կազմակերպությունը, որին անդամակցում է կամ գրանցման ժամանակ նախապատվություն է տվել քարտատերը։ Քարտատերերի
տրամադրած տեղեկությունների հիման վրա կձևավորվի աշխարհասփյուռ հայության վերաբերյալ տվյալների շտեմարան, որի շնորհիվ աննախադեպ ցանցային համագործակցության հնարավորություն կստեղծվի գիտության, տեխնոլոգիաների, բիզնեսի, մշակույթի, ազգային անվտանգության եւ այլ ոլորտներում ներգրաված անձանց միջև։ Հնարավորություն կստեղծվի, որպեսզի Հայաստանից եւ Սփյուռքից դուրս բնակվող հայ ID քարտատերերը կարողանան քվեարկել հայկական Սփյուռքի խորհրդարանի ձևավորման ժամանակ, համարելով նրանց գրացված ընտրողներ։ Հայ ID քարտատերերը ժողովրդավարական ընտրություններում քվեարկելու են իրենց տեղային ներկայացուցիչների օգտին, ձևավորելով հայկական Սփյուռքի խորհրդարան, որը կներկայացնի Հայաստանից եւ Արցախից դուրս բնակվող հայերին։ Այդպիսով Հայ ID-ն ապահովում է գրանցում ապագա ՀՍԽ օգտին քվեարկելու համար ցանցային համագործակցության հնարավորություն քարտատերերի միջև, հայկական Սփյուռքի խորհրդարանի ներկայացուցիչների ընտրությունների անցկացում, Հայ ID զեղչային ցանցի ստեղծում, ՀՍԽ ինքնաֆինանսավորում Հայ ID զեղչային համակարգի միջոցով, հայության միասնական տնտեսական ներուժի համախմբում։ Քայլ երկրորդ։ ՀՍԽ-ն ձևավորվում է յուրաքանչյուր աշխարհագրական ընտրատարածքում անցկացվող տեղային ընտրություն։ Մեր յուրաքանչյուր գործողություն Մեզ մոտ տեխնիկական թերություն եղավ եւ դրա համար ես ներողություն եմ խնդրում, բայց մենք կփորձենք հիմա հեռախոսազանգերի միջոցով ձեր հարցերին պատասխանել եւ միջև հեռախոսազանգերը լինեն, ես կփորձեմ բացատրել այնուամենայնիվ ինչ բան է Հայ ID-ն։ Եկեք սկսենք ոչ թե սկզբից, ոչ թե վերջից, այլ մեջտեղից։ Մի պահ պատկերացնենք, որ աշխարհի բոլոր հայերը կամ գոնե դրանց ճնշող մեծամասնությունը ունեն այսպիսի մի քարտ, որը հնարավորություն է տալիս Ա. Մասնակցել տարբեր հարցումների։ Տեսեք, ես առիթ եմ ունեցել ասելու, բայց ելի եմ ուզում ասել, որ դուք բոլորդ հիշում եք այդ հայկական արձանագրությունները, երբ հայ-թուրքական արձանագրությունների համար Հայաստանի այն ժամանակվա նախագահ Սերժ Սարգսյանը ձեռնարկեց այսպես սփյուռքյան տուրնե, որտեղ նա հանդիպում էր Սփյուռքի տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, որպեսզի իբր թե պարզի Սփյուռքի կարծիքը այս հայ-թուրքական արձանագրություններ ստորագրելու համար։ Ինչպես էին կազմակերպվում այդ Սփյուռքի կարծիքը իմանալու գործընթացը։ Շատ պարզ, հրավիրում էին տարբեր սփյուռքյան ակտիվ կազմակերպությունների ներկայացուցիչներ, ինչ որտեղ ճաշկերույթ կամ սովորական դահլիճ, որտեղ ելույթ էր ունենում նախագահը, պատասխանում էր մի քանի հարցերի եւ դրանից հետո համարվում էր, որ Սփյուռքը կարծես թե այդ ուրեմն իր ամբողջության մեջ թեկուզ այդ երկրում համաձայն է, որ Հայաստանի նախագահը նման քայլանի։ Իրականության մեջ այստեղ գոյություն ունի Սփյուռքի կարծիքի մանիպուլյացիա, որովհետև նախ առաջին կազմակերպությունները, որոնք որ ներկայացված են, իրենք չէին ներկայացնում Սփյուռքը, գուցե նրանք Սփյուռքի ամենաակտիվ հատվածն էին, որ ամենաարժանավոր հատվածը, բայց բոլորովին ոչ բոլոր Սփյուռքը, որովհետև մենք տեղյակ ենք, որ այդպիսի կազմակերպությունների մեջ, հայկական բոլոր կազմակերպությունների մեջ լավագույն դեպքում ներգրաված է Սփյուռքի 5-ից 8-10% մաքսիմում։ Այսինքն այն 90% մարդիկ իրենք պասիվ կարգավիճակում են եւ նրանց կարծիքը ոչ ոք չհարցրեց։ Ինչ կտա այս քարտի գոյությունը։ Նախ ուրեմն հարցումների տեսակետից մենք կունենանք մի հարթակ, որտեղ կարող ենք մարդկանց հարցնել իրենց կարծիքը եւ քանի որ քարտը դա անհատականացված է, ունի իր համարը, իր իդենտիֆիկացիոն հնարավորությունը, հենց այդպես էլ կոչվում է փաստորեն հայկական ինքնության քարտ, այդ քարտի միջոցով մարդիկ կարողանան ուրեմն պատասխանել այդ հարցումներին եւ մենք կունենանք ռեալ պատկեր, թե ինչ է ուզում անել Սփյուռքը։ Երկրորդը, մենք նախատեսում ենք, որ այդ քարտը կունենա զեղչային համակարգերին մասնակցելու հնարավորություն։ Ինչու համար է դա արված եւ ինչպես պետք է դա աշխատի։ Դուք երևի ձեզնից շատերը ունեն զեղչային քարտեր, որոնք հնարավորություն են տալիս տարբեր խանութներում, տարբեր ծառայություններից օգտվելու ժամանակ ունենալ որոշակի զեղչեր։
Սակայն այդպիսի զեղչային քարտեր տալիս են տարբեր կազմակերպություններ, որոնց նպատակը կոմերցիոն է։ Նրանք ձեզ տալիս են որոշակի զեղչեր եւ կազմակերպությունը աշխատում է որոշակի գումար։ Եվ քանի որ դա կոմերցիոն կազմակերպություններ են, այդ գումարը գնում է որպես շահույթ այդ կազմակերպիչների համար։ Մեր դեպքում մենք նախատեսում ենք, որ HiID քարտը ինքը իր զեղչային համակարգը կօգտագործի ոչ թե մի խումբ մարդկանց հարստանալու համար, այլ դա կդառնա հիմնական մեխանիզմը, թե ինչպես է հայությունը միևնույն ժամանակ ստանում զեղչեր եւ միևնույն ժամանակ գումար աշխատում ամբողջ աշխարհում հայկական տարբեր պրոյեկտներ իրականացնելու համար։ Պատկերացրեք հասարակ իրավիճակ։ Ասենք դուք գնացել եք խանութ եւ պետք է գնեք $100 որևէ ապրանք։ Պատկերացրեք, որ HiID կազմակերպությունը արդեն նախորոք այդ խանութին եւ ինչպես նաեւ այլ խանութներում պայմանավորվել է, որ այս քարտը ներկայացնողի համար ներկայացնողին կտրվի որոշակի զեղչ։ Եվ այդ զեղչը ի սկզբանե բաժանվում է արդեն 3 մասի։ Առաջին մասը դա ձեր չվճարածն է, այսինքն դուք $100 փոխարեն կվճարեք, ասենք թե 93 կամ $94։ Երկրորդ հատվածը դա HiID կազմակերպությանն է գնալու, իսկ HiID կազմակերպությունը դա իրենց ներկայացնում է ոչ կոմերցիալ NGO, այսինքն շահույթ չհետապնդող կազմակերպություն, հետևաբար այս կազմակերպության մեջ կուտակված գումարները սրանք քարտատերերի քվեարկություններով կամ հարցումներով իրենք գնալու են այս կամ այն նպատակները օգտագործելու համար։ Եվ երրորդ մասը, դա շատ հետաքրքիր մաս է, մենք նախատեսել ենք, որ HiID քարտից ստացված զեղչը պետք է գնա այն կազմակերպության բյուջեն, որ կազմակերպությանը պատկանում է քարտատերը։ Այսինքն, օրինակ, եթե քարտատերը հայ բարեգործական միության անդամ է եւ կամ նախընտրում է կամ համակիր է եւ քարտը ստանալու ժամանակ ինքը նշում է, որ ինքը ուզում է, որ այդ երրորդ մասը գնա այդ կազմակերպությանը, ապա փաստորեն այդ հասարակ մեկ գործարքից փոքր մասը արդեն այդ 1/3 մասը կգնա այն կազմակերպությանը, որը նա ընտրել է։ Սա հնարավորություն կտա նաև Սփյուռքում գործող հայկական բոլոր կազմակերպություններին ըստ իրենց ուրեմն անդամների նախասիրության ստանալ լրացուցիչ գումարներ օգտագործելու ի բարօրության հայության։ Այս զեղչային համակարգը մենք նախատեսում ենք, որ դա կլինի ոչ միայն հայկական բիզնեսներում, այլև խոշոր աշխարհի տարբեր ցանցային խանութներում, մարքետներում, հյուրանոցներում, ավիաընկերություններում եւ մենք այդ ուղղությամբ մեծ աշխատանք ենք կատարելու, որպեսզի աստիճանաբար այդ HiID քարտը իր զեղչային մասով կարողանա դառնալ հայության համար գումար հավաքող հիմնական գործոններից մեկը։ Այլևս պատկերացրեք, եթե կես միլիոն, 1 միլիոն, 2 միլիոն մարդ ունենա այդպիսի քարտ եւ ընդամենը ամսական անի ընդամենը օրինակի համար $25 գնում, անգամ այդ $25 այդ 10%-ի 1/3 մասը բավարար է, որպեսզի հավաքվեն միլիոնավոր դոլարներ հայության այս կամ այն նպատակներին օգտագործելու համար։ Հիմա հաջորդ խնդիրը, ինչպես են օգտագործվելու այդ գումարները, եթե նրանք հավաքվեցին, ովքեր են որոշելու այդ գումարների օգտագործելու կարգը։ Այսպես թե այնպես այդ գումարները ծախսը որոշվելու է HiID քարտատերերի նախընտրությամբ։ Այսինքն նրանք քվեարկելու են այս կամ այն ծրագրում այսքան կամ այնքան գումար օգտագործելու հնարավորության համար եւ այդ քվեարկությունները լինելու են բաց, թափանցիկ եւ այս ճանապարհով
մենք հնարավորություն ենք տալու, որպեսզի ֆինանսավորվեն հենց այն ծրագրերը, որ ծրագրերը ուրեմն հայությունը կհամարի առաջնահերթ։ Այստեղ ես ուզում եմ ասել, որ այո, մենք ունենք նաև մեկ այլ խոշոր նպատակ, մենք ունենք նպատակ, որպեսզի հետագայում այս High ID քարտի մեխանիզմները օգտագործելով հնարավորություն ստեղծել ձևավորել սփյուռքին ներկայացնող ընտրովի մարմին։ Սա ևս շատ կարևոր նպատակ է, որովհետև մենք այս ձևով կներգրավենք այսպես կոչված սփյուռքի լուր մեծամասնությանը, այն մարդկանց, ովքեր ընդհանրապես սովորաբար կտրված են սփյուռքից, հայությունից, եւ կփորձենք նրանց վերադարձնել նորից հայություն, հնարավորություն տալով մասնակցել հայկական աշխարհի ձևավորմանը, սփյուռքյան աշխարհի ձևավորմանը եւ ուրեմն սփյուռքի հայկական պարլամենտի ձևավորմանը։ Ես այս հաղորդման ընթացքում չեմ ցանկանում խոսել սփյուռքի հայկական պարլամենտի մասին, նախ եւ առաջ այն պատճառով, որ դա դեռ ապագայի գործ է, այս պահին չկա որևէ սփյուռքի հայկական պարլամենտի ուրեմն որևէ էլեմենտ բացի դրա ձևավորման ցանկությունից եւ բայց այն որ High ID քարտը եթե ունենա բավականաչափ քարտատերեր հնարավորություն կտա այդպիսի պարլամենտ ձևավորել ինչպես նաեւ այլ պրոյեկտներ կազմակերպել անխոս է եւ այս իմաստով մեր խումբը հավատում է որ եթե մենք լավ աշխատենք եւ կարողանանք մեր հայրենակիցների վստահությունը շահել ու High ID քարտի մասով եւ մեր հայրենակիցները ձեռք բերեն նման քարտ գրանցվելով high-id.org վեբ հայքում, որի հասցեն դուք տեսնում եք այս քանի շաբաթ շարունակ մեր էկրանին, ապա հնարավորություն կլինի ընդհանրապես հայությանը համախմբել մեկ միասնական հարթակի մեջ։ Սա իր հերթին թույլ կտա մեզ անել այնպիսի ուրեմն երազանքների իրականացում, որոնք որ մենք տարիների վեր, տասնամյակների վեր խոսել ենք, սակայն որևէ մեխանիզմ չենք ունեցել իրականացնելու։ Սփյուռքի նախարարությունը երբ գործում էր, փորձեց նախաձեռնել տարբեր մասնագիտության մարդկանց համահայկական հավաքներ։ Մեխանիզմ չլինելու դեպքում դա երևի լավագույնն էր, ինչ որ հնարավոր էր անել, բայց մեխանիզմի դեպքում, երբ որ մենք ձեզնից հարցնելու ենք նաև ձեր մասնագիտությունը, ձեր ցանկությունը ներգրավել հայկական այս կամ այն ծրագրերի մեջ, փորձի փոխանակումը, Հայաստանում ներկատարելու ցանկությունը, սա հնարավորություններ կտա բազմաթիվ գործեր անել, այդ թվում ասենք թե օրինակ Հայաստանում սփյուռքի փակ բաժնետիրական կամ բաց բաժնետիրական ընկերություններով Հայաստանում կամ Արցախում որևէ ներդրումային ծրագիր իրականացնելը եւ գումարներ ստանալը։ Ուզում եմ ասել, որ սա մի ընդհանուր մեխանիզմ է դառնում հայության համագործակցության համար։ Եվ վերջում վերջին կետը, որ կուզեմ ասել, սրանց հետո պատասխանեմ ձեր հեռախոսազանգերին, այն է, որ տեսեք, այս կորոնավիրուսի համաճարակը մեկ անգամ եւս ցույց տվեց, թե ինչքան կարեւոր է ուժեղ լինել ցանցային հատվածում։ Ինչքան կարեւոր է կարողանալ աշխատել հեռավար ձևով, համագործակցել հեռավար ձևով։ Եվ եթե մենք հնարավորություն ունենայինք եւ կարողանայինք, ասենք, High-ID քարտը իրականացնել միջև այս համավարակը, ապա այս համավարակի իրավիճակը եւ տնտեսական ակտիվության համար, եւ քաղաքական գործունեության համար, եւ հասարակական բարեգործական ծրագրերի համար ինքը շատ մեծ հնարավորություններ կտա։ Ինչևէ, մենք փաստորեն կարողացել ենք դա անել համավարակի ամենագագաթնային շրջանում, սրանց մի քանի շաբաթ առաջ, բայց միևնույն է, եթե մենք արագորեն կարողանանք
անդամներ հավաքել, քարտատերեր հավաքել մեր շուրջը, միևնույն է անգամ այս համավարակի պարագայում մեր տնտեսական հնարավորությունները, մեր համագործակցության հնարավորությունները անհամեմատ կմեծանան։ Ես ուզում եմ այսքանով սահմանափակվել, ես տեսնում եմ, որ մենք արդեն հեռախոսազանգեր ունենք, կփորձենք պատասխանել այդ հեռախոսազանգերին, ավելի բարձ մեկնաբանելով այս բոլոր հնարավորությունները։ Բարև ձեզ, դուք եթերում եք, խնդրում եմ ներկայացեք, թե որ քաղաքից եք զանգահարում եւ խնդրեմ ձեր հարցը։ Այո, ես Գլենդելեն գերացան եմ Կալիֆոռնիա, Ամերիկայում։ Բարոն Արտունյան, ուրեմն գիտեք, ես արելի ողջունելի եմ այս ID ծրագիրը, քանի որ նպատակը համախմբում է հայերուն, բայց գուցե առաջին ասել, որ ամեն գործ հաջողության համար պետք է վստահության հարց կա։ Եթե թափանցի գլա իրենց հաշիվները եւ ժողովրդին ցցնեն հաշիվները ամեն ամսական ծևով կամ ամեն 3 ամիս անգամ ես կարծեմ ասի առաջարկում են գրնակարնել որպես կամ հարցում ադե հաջողությունը ասկորձին։ Երկրորդ հարցս գուզեի դալ արդյոք Հայաստանի կառավարությունը աշխատանք դանի այս հասնախումբի հետ, որ այս ID քարտի ծրագիրը բերած է մեջտեղ եւ երբ պիտի կա մեջտեղ շուգա իջնի այս քարտը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր հարցերի համար, ես հիմա կփորձեմ դրանց բոլորին պատասխանել, այո դուք ճիշտ եք, առաջին հերթին վստահությունն է եւ այդ վստահությունն է, որ հնարավորություն կտա ծավալել այս ծրագիրը ամբողջ աշխարհով մեկ։ Ես համարում եմ, որ դուք լրիվ իրավացի եք, որ դա պետք է լինի թափանցիկ, մենք եւս դա նախատեսել ենք եւ անգամ նախատեսել ենք ոչ թե ամսական կամ երամսյա հաշվետվություններով, թե որտեղ են փողերը, մենք պատկերացնում ենք, որ մեր վեբ կայքի մեջ այդ բոլոր տվյալները on-line վիճակով դուք կարող եք ստանալ միշտ։ Այսինքն ցանկացած պահ բացելիս դուք կարող եք իմանալ ինչպիսի դրամական շարժեր կան, ինչ ծրագրեր կան, քանի օքի են մասնակցում, ինչ նվիրատվություններ կան եւ այլն։ Ճիշտ է, ես մի կետ եմ ուզում ասել, որ մենք նվիրատվությունների վրա չենք հենվում, որովհետև մենք նախատեսում ենք, որ ID քարտը ինքը կաշխատի եւ կազմակերպության ծախսերը հանելու եւ տարբեր ծրագրեր իրականացնելու համար, բայց դա կլինի այն ժամանակ, երբ մենք կունենանք 50, 100, 150 հազար քարտատերեր։ Այս պահին, երբ որ մենք դեռ չունենք քարտատերեր, մեր ուրեմն կայքի մեջ այս պահին գրանցվել են մոտ 100 շուրջ 100 մարդիկ, որոնք հետաքրքրված են այս մի քանի շաբաթվա ընթացքում, մենք իհարկե կողջունենք, եթե լինեն նաև բարեգործական նվիրատվություններ մեր սկիզբը հեշտացնելու համար, բայց ելի եմ ասում, դա երկրորդ պլանում է, առաջին պլանում դա քարտն է եւ քարտի տեր լինելը։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության պետությանը, այստեղ ես պետք է ձեզ հետևյալը ասեմ, որ այո, իհարկե մենք ուղարկել ենք մեր ծրագիրը եւ վարչապետին եւ Զարե Սինանյանին, որը ուրեմն զբաղվում է սպորտի հարցերով, սակայն հիշեցնեմ, որ մեր այս քարտի պատմությունը մի քիչ ավելի երկար է, քան այս մի քանի ամիսը։ Մենք այս քարտի վրա, քարտի սկզբունքների մշակման վրա աշխատում ենք ավելի քան 3 տարի եւ այն ժամանակ, երբ Հայաստանում հեղափոխություն դեռ չէր եղած, մենք մտադիր էինք, որ մենք ենթադրում էինք, որ Հայաստանի կառավարությունը առանձնապես չպիտի ողջունի նման ուժի առաջացումը, քանի որ այս ուժը առաջանում է մաքուր ընտրությունների ձևով եւ իսկ Հայաստանում գիտեք այդ ժամանակ ընտրությունները ընթանում էին շատ կոռուպցիոն ձևով, ընտրակաշառքների ձևով, ոչ արդար ձևով եւ մենք ենթադրում ենք, որ այս քարտի ուրեմն համար այդքան էլ ուրախ չպիտի լինեն եւ մտադիր էինք մեր նպատակները միջև վերջ չբացել,
ներկայացնել միայն հայ-ID քարտի այս զեղչային համակարգի մասը եւ որոշակի հնարավորություններ, բայց այն որ քարտը հնարավորություն է ունենալու ընտրությունների, մենք ուզում ենք չխոսել։ Թավշյա հեղափոխությունը մեզ հնարավորություն տվեց ավելի բաց աշխատել, մեր ամբողջ ծրագիրը բացահայտորեն ներկայացնել Հայաստանի կառավարությանը, մենք առայժմ որևէ արձագանք չունենք Հայաստանի կառավարությունից, թե նրանք ինչպես են վերաբերվում այս քարտին, բայց կարծում եմ, որ Հայաստանի կառավարությունը, քանի որ ինքը մաքուր է ընտրված, արդար ընտրությունների ձևով է ընտրված, դեմ է կոռուպցիային, անպայման պիտի ողջունի այս քարտի գոյությունը։ Կարծեմ պատասխանեցի ձեր բոլոր հարցերին, եթե ոչ, խնդրեմ ուշեք։ Շնորհակալ եմ, իսկապես գմախտեմ ձեզի հաջողություն։ Շնորհակալություն ձեր զանգի համար, հաջորդ հեռախոսազանգն եմ փորձում ընդունել, բարև ձեզ, դուք եթերում եք։ Սերի հեռուստադիտող, խնդրում եմ իջեցրեք հեռուստացույցի ձայնը, դուք եթերում եք, հիմա ես լսում եմ ձեզ։ Լսում եք ինձ։ Այո, լսում եմ ձեզ։ Իմ մտահոգությունս օրինակ ես Կալիֆոռնիայի Ֆրեզնոյեն գերացայն եմ, եկեղեցիներ կամ դարբեր ընկերություններ ունեն իրենց անձնական քարտերը, որ գնումներու համար գոհտակորձենք եւ ատկից ելած որոշ տոկոսը գդրվի եկեղեցին կամ որևէ մեկ հիմնարկին։ Արդյոք այս հայ ID-ն Ատերևուն համարալ նգադի արած են, որ անոնք պիտի հայ ID գողմե օգնություն ստանան կամ պիտի գործընծնեն, եթե մենք հայ ID-ն գործած ենք։ Եվ 80-ական թվականներուն նորեն կրեդիտ քարտ ելած էր հայերուն համար, չեմ գիտեր ինչ եղավ այլևս, ես East Coast-ն West Coast կացի եւ ադոր մասին լուրջ չունիմ, այսին նորությունը չէ ինձ համար, բայց նկատի արեք այդ եկեղեցիները եւ մյուս կազմակերպությունները, որ գոհտվին մեր քնումներն։ Շնորհակալություն ձեր հարցի համար, շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Վերջից սկսեմ, որ ես տեղյակ չեմ այդ նախկինում այս փորձից, բայց պետք է ասեմ, որ այդ փորձերը հիմնականում պիտի դատապարտված լինեին անհաջողության մի պատճառով, որովհետև տեխնոլոգիաները այն ժամանակ այդքան զարգացած չէին եւ հնարավորություն չկար նման ցանց կառուցելու։ Եվ եթե կառուցվել էր, շատ վերապահումների եւ դժվարություններով պիտի կառուցվեր։ Իսկ հիմա ձեր հիմնական հարցին պետք է պատասխանեմ հստակ այո, որովհետև ես ինչպես նշեցի, հայ-ID զեղչը ինքը բաժանվում է 3 մասի, 3 մասը բաժանվում է հետևյալ կերպ։ Մեկ մասը դա ձեր զեղչն է, որը դուք չեք վճարում, այսինքն մնում է ձեզ։ Երկրորդ զեղչը դա գալիս է երկրորդ մասը այդ զեղչի գալիս է հայ-ID կազմակերպությանը եւ երրորդ մասը դա գնում է այն կազմակերպությանը, որը դուք նշում եք։ Եվ եթե դուք որևէ եկեղեցական կազմակերպության անդամ եք կամ ցանկանում եք, որ այդ եկեղեցին կամ այլ կազմակերպություն գումար ստանա, քարտի, ուրեմն վեբսայթում քարտի լրացման պահից դուք նշում եք այդ կազմակերպությունը եւ մենք իմանում ենք, որ այս երրորդ մասը ուր է գնում։ Եվ ես հույս ունեմ, որ քանի որ հայ-ID-ն դառնալու է ամբողջ ոչ միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների, այլև ամբողջ աշխարհով տարածված քարտ, այդ կազմակերպությունները ստանալու են շատ ավելի մեծ շահույթներ, քան եթե կստանային իրենց անդամների միայն ուրեմն գնումների, զեղչերից մի մասը ստանալով, որովհետև նրանք եթե այդ կազմակերպություններին համակրում են ավելի մեծ թվով մարդիկ, որոնք գտնում են ամբողջ աշխարհում, ապա ուրեմն զեղչի այդ հատվածը բնականաբար կստանան նաև նրանք։ Հաջորդ հեռախոսազանգն եմ ընդունում, բարև ձեզ, դուք եթերում եք։
Ես պարզապես պիտի հորդորեմ ձեզ սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք զանգել եք ականջի ծայրով ուրեմն հեռախոսը պահեք ձեր ականջին, որպեսզի լսեք երբ եք դուք եթեր դուրս գալիս։ Համեցեք, դուք եթերում եք։ Ես միացրել եմ ձեզ։ Ես պարզապես պիտի հորդորեմ ձեզ սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք զանգել եք ականջի ծայրով Դուք եթերում եք, ես լսում եմ ձեզ։ Մենք սպասում ենք հեռուստադիտողին, որը զանգահարել է, բայց չգիտի, որ ինքն է եթերում։ Բարև ձեզ, մեկ անգամ եմ ասում, դուք եթերում եք, լսում եմ ձեզ, ցավոք սրտի հեռուստադիտողը չմիացավ։ Բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Ես երկու հատ փոքր հարց ունեմ ձեզի։ Առաջի հերթի այդ կազմակերպության նախագահները, որ պետք է լինեն այդ քարտի խումբ պետք է լինի, չէ՞ որ ասենք իրանք պետք է ղեկավարեն։ Դուք այդ խումբի մեջ կաք, եթե դուք կաք, ես կուզենամ այդ քարտունը, որտեղ ձեզի շատ եմ վստահում։ Այդ որ դուք կաք այդ կազմակերպության մեջը, այսինքն որովհետև ստեղ եթե մենք պետք է social security number գրենք, այդ քարտը ինչ-որ լրացումներ անենք, ես կուզեմ, որ ավելի security լինի այդ organization-ը, որ մենք, բայց եթե դուք կաք այդ քարտի ընկերության մեջը դուք կազմակերպության անդամ եք, այդ ժողովրդի կողմից ավելի հավատ կունենա, որովհետև ժողովուրդը ձեզի հարգում է եւ վստահում է։ Իմ կարծիքը հեսա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, փորձեմ պատասխանել ձեր հարցերին։ Նախ շնորհակալություն եմ հայտնում վստահության համար, որը որ մեծ պարտավորեցնում է, բայց ես ուզում եմ նշել հետևյալը։ Այո, ես քիչ հետո ձեզ կպատմեմ մեր նախաձեռնող խմբի անդամների մասին, որոնք բոլորն էլ հայտնի են մանավանդ Գլենդելի հայկական համայնքում, բայց ուզում եմ ասել հետևյալը. մենք հնարավորություն ենք տալիս, որպեսզի մարդիկ, որոնք որ մտնում են գրանցվելու HID քարտի համար, իրենց տվյալները, որոնք մեզ պետք են, տան աստիճանաբար ըստ իրենց ցանկության։ Այսինքն մենք սկզբնական շրջանում կունենանք մի քանի պարտադիր բան, որոնք ձեզ չեն պարտավորեցնի։ Խոսքը կգնա օրինակի համար անուն ազգանունի, գուցե քաղաքի եւ էլեկտրոնային փոստի կամ նաեւ հեռախոսի համարի տվյալների մասին է խոսքը։ Ընդ որում հեռախոսի համարը ըստ ցանկության։ Բայց սկզբնական շրջանում, երբ պարզապես դուք անդամագրվում եք մեզ սատարելու համար, դա բավական է։ Բայց երբ մենք կանցնենք արդեն ընտրությունների փուլին, այն ժամանակ է, որ մեզ պետք կլինի, որպեսզի դուք ձեր ID քարտը սկան անեք կամ ID քարտի համարը տաք։ Social security համար մենք ընդհանրապես կարիք չունենք, բայց ID քարտը, որպեսզի մենք համոզված լինենք, որ դա fake չի, որ մեկ մարդը 10 տեղից չի գրվել, որ դա հայ է, որ դա մեր ուրեմն անդամ մենք կարիք ենք ունենալու։ Բայց դա կլինի մի փոքր ավելի ուշ, երբ կաշխատեն նույն բանն էլ իմիջիայլոց ասեմ, մենք անհրաժեշտություն կունենանք, երբ որ արդեն զեղչերը պիտի գան, ապա բնական է ցանկացած բանկային գործառույթ անելու համար մեզ պետք կլինի ձեր real ID-ն։ Եվ այդ ժամանակ բնականաբար մենք կխնդրենք եւ կասենք, որ այն մարդիկ, ովքեր ուզում են ունենալ զեղչային քարտ կամ ընտրությունների հնարավորությամբ քարտ, ապա բնական է, բայց նրանք պետք է տան նաև անձնագրային տվյալ։ Ընդ որում ես կարծում եմ, որ անձնագրային մեկ տվյալը բավական է, մենք ընդհանրապես պետք է համոզվենք, որ մենք գործ ունենք ռեալ մարդու հետ եւ այդ մարդը հայ է։ Ընդհանրապես այսքան։ Հիմա ինչ վերաբերվում է մեր թիմին։ Ես ուզում եմ դուք տեսնում եք ձեր էկրանին մեր թիմի անդամներին։ Ես հիմա մեկ-մեկ բոլորին կներկայացնեմ եւ կարծում եմ, որ ձեզնից շատ-շատերը ճանաչեցին այս թիմի անդամներից շատերին։ Մեր թիմի նախագահը մենք ընտրել ենք պարոն Հարութ Սասունյանին,
որը որ ես կարծում եմ վաղուց ի վեր համայնքում շատ հանրածանոթ մարդ է, շատ հարգված մարդ է, նրան աշխարհում են ճանաչում իր հոդվածներով, որովհետև Հարութ Սասունյանը երկար տարիներ ի վեր ցեղասպանության եւ Թուրքիային հակադարձելու թեմաներով հոդվածներ է գրում իր հրատարակած Կալիֆոռնիան Courier թերթում, որը այնքան արժեքավոր հոդվածներ են, որ տպագրվում են, ես կարող եմ ասել, հարյուրավոր հայկական մամուլի մեջ։ Հակոբ Նազարյանը երկար տարիներ եղել է Ռամկավար ազատական կուսակցության ուրեմն կարևոր ուրեմն դիրքերի մեջ, ինժեներ է իր մասնագիտությամբ, ունեցել է սեփական տարբեր գործեր, հիմա ուրեմն զբաղվում է հասարակական գործունեությամբ եւ մեր թիմի կարևոր անդամներից մեկն է։ Ուզում եմ ասել, որ այս թիմը նաեւ բոլորին հիշեցնել, որ այս թիմը ընդհանրապես որևէ կուսակցական ուղղություն չունի։ Այս թիմի մեջ կարող են լինել, ինչպես տեսնում եք, Հարութ Սասունյանը Դաշնակցական կուսակցության անդամ է, Հակոբ Նազարյանը Ռամկավար կուսակցության անդամ է, մենք մեր թիմում ժամանակին ունենք նաև հնչակյան անդամներ, որոնք որ երևի չհավատացին այս գործընթացին եւ գործընթացի կեսից դուրս եկան։ Ինչևէ, մենք բաց ենք եւ ես շարունակեմ ներկայացնել մեր թիմի անդամներին։ Արամ Տեր-Մարտիրոսյանին կարծում եմ բոլորը կամ շատերը կճանաչեն։ Արամ Տեր-Մարտիրոսյանը Գլենդելում գործող Connect to Communication ընկերության հիմնադիր նախագահն է եւ Connect-ուն ապահովում է հիմնականում հեռախոսային ծառայություններ, ինտերնետային ծառայություններ, բայց ամենակարևոր գործը, որ արել է այսքան տարիների ընթացքում Արամ Տեր-Մարտիրոսյանը իր ընկերությամբ, դա այն է, որ կամուրջներ է ստեղծել Հայաստանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև։ Նոյան Տապանը, դուք ինչպես գիտեք, դեռ 97 թվականից ներկա էր իր վիդեո ռեպորտաժներով տարբեր հայկական լրատվական ուրեմն կազմակերպություններում եւ այդ ամբողջը եղել է Connect to Communication կազմակերպության շնորհիվ եւ այս հաղորդումի միջալոց այս ուղիղ եթերը, որ մենք հիմա կարողանում ենք կատարել, միայն այս կազմակերպության գործնեության շնորհիվ է, դրան գումարեմ, որ Արամ Տեր-Մարտիրոսյանը նաեւ շատ ակտիվ է հայկական ազգային հայրենասիրական պրոյեկտների մեջ, դուք նրան բազմիցս տեսած կլինեք Գլենդելում տարբեր դրամահավաքներին, որոնք հիմնականում ուղղված են եղել Հայաստանի մարտունակության, Հայաստանի զինված ուժերի այս կամ այն ձևով օգնելու համար։ Հովել Շնորհիկյանին շատերն են ճանաչում, նա ուրեմն ազգային եւ հասարակական գործիչ է, ապրում է Ֆրանսիայում եւ նաեւ գործարար է, բազմաթիվ պրոյեկտների հեղինակ է եւ կարծում եմ, որ այս հաղորդումը դիտող Եվրոպայում, Հայաստանում եւ Ֆրանսիայում առանձնապես ապրող մարդիկ շատ լավ ճանաչում են Հովել Շնորհիկյանին։ Թոմիկ Ալեքսանյանը, ինչպես գիտեք, Գլենդելի համայնքի ամենաակտիվ անդամներից մեկն է, Իրանահայերի միության ուրեմն այդ կազմակերպության ակտիվիստներից եւ ղեկավարներից մեկը, որը երկար տարիներ նաեւ զբաղվել է հայ ուրեմն բարեգործական միության, ինչպես նաեւ Հայաստան համահայկական հիմնադրամի գործնեությամբ։ Ժան Շիրաջյանը անցյալ թե նախանցյալ տարի հայ ինժեներների միության ղեկավարն էր, այնտեղ այս մեր թիմում պիտի ասեմ, որ հայ ինժեներների եւ գիտնականների միությունից մի քանի անդամներ ունենք, դրանց թվում են ուրեմն եղել ժամանակին Հակոբ Նազարյանը, Լևոն Թորոսը
եւ Ռազմիկ Ղարախանյանը, որոնց մասին ելի կպատմեմ։ Հաջորդը ըստ նկարի դուք տեսնում եք դա Մոսկվայի ուրեմն մեր հարգարժան պրոֆեսոր ակադեմիկոս Լևոն Բեկլարյանն է, ֆիզիկա մաթեմատիկական գիտությունների դոկտոր եւ ռուսական բնական գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս, նա եւս շատ հայկական ծրագրերի հեղինակ է եւ այս պահին էլ ուրեմն ծրագրերը իրականացնում Ստեփանակերտի համալսարանի հետ ուսանողների ուրեմն ուսուցման հետ կապված։ Հաջորդը Ռազմիկ Ղարախանյանն է, ինչպես ես ասացի, եւս ինժեներ, հայ ինժեներների միության, հայ ինժեներների եւ գիտնականների միության բորդի անդամ եւ ուրեմն իր սեփական ընկերությունը ունի, ինժեներական ընկերությունը, որը Հայաստանում եւս բազմաթիվ գործեր է անում, մեր խմբի ուրեմն քարտուղարն է պարոն Ղարախանյանը եւ շատ լավ այս 3 տարիների ընթացքում շատ հրաշալի կարողացել է կազմակերպել մեզ բոլոր մեր ուրեմն թղթարարությունները, հարցերի քննարկումները եւ այլն։ Ես ինձ բաց եմ թողում, հաջորդը նկարում ուրեմն դա Մայք Բարոնյանն է, շվեյցարաբնակ Մայք Բարոնյանը հայտնի գործարար է ամբողջ աշխարհով, նրան է պատկանում ուրեմն Ազատ ֆարմացևտիկալ ընկերությունների խումբը, որը 5-6 երկրում, ներառյալ Շվեյցարիա, Չինաստան, Գերմանիա, Հայաստան, Ռուսաստան, Իրան ունի իր ընկերության մասնաճյուղերը, զբաղվում են ուրեմն ընկերությունը հիմնականում դեղագործական հումք պատրաստելու գործունեությամբ եւ Մայք Բարոնյանը շատ հայտնի բարերար է նաեւ Հայաստանում բազմաթիվ բժշկական հաստատությունների, մանկապարտեզների վերանորոգման իր սեփական միջոցներով եւ իր Շվեյցարիայում գործող հիմնադրամով այդ կազմակերպություններն է իրականացնում եւ երևի այսքանը պարոն Բարոնյանի մասին Լևոն Թորոսին երևի եւս դուք շատերը ճանաչում եք հայ ինժեներների միության բորդի անդամ է ուրեմն սեփական ընկերությունը ունի եւ Հայաստանում շատ կարեւոր ծրագրեր է իրականացնում հիմնականում հայ ինժեներների հետ ես երևի իրավունք չունեմ ասել ոլորտները, որովհետև դրանց մի մասը վերաբերում է պաշտպանական ոլորտներին։ Ահա ես դες ներկայացրեցի մեր ուրեմն նախաձեռնող խմբի անդամներին, ես մի փոքր էլ ինձ ներկայացնեմ, չնայած երևի առիթ ունեցել ենք երկարատև շփումների ժամանակ, ես Նոյան Տապան լրատվական կենտրոնի հիմնադիր տնօրենն եմ, ինքս մասնագիտությամբ փիլիսոփա եմ, փիլիսոփայական գիտությունների տեխնացու, աշխատել եմ ուրեմն հիմնականում Նոյան Տապանում, մի որոշ տարիներ աշխատել եմ նաև Սփյուռքի նախարարությունում, այն հիմնադրման տարիներին ինձ հրավիրեց Հրանուշ Հակոբյանը, որպեսզի ես մասնակցեմ Սփյուռքի տեղեկատվության եւ հեռահաղորդակցության վարչության կազմակերպման աշխատանքներին։ Ես կարծում եմ, որ մեր ժամանակին մենք այդ գործը բավականին լավ արեցինք, կապելով աշխարհի տարբեր երկրների հայկական համայնքները մի ընդհանուր ուրեմն ցանցի մեջ։ Այսքանը երևի ձեր հարցին պատասխան, որպես պատասխան ես կարծում եմ, որ այս թիմը համայն դեպս վստահության որոշակի քվե ունի, որպեսզի մարդիկ կարողանան մեզ վստահել։ Եվ այսպես ելի հայրենակիցներ, նախորդ հատվածում ես ներկայացրեցի մեր ուրեմն աշխատանքային խմբի անդամներին, ովքեր նախաձեռնել են այս գործընթացը, ես պետք է ասեմ նաև ձեզ, որ մենք կաշխատենք եւ ես անպայման դա կատարելու եմ, որպեսզի առանձին այդ մարդկանց հրավիրեմ մեր հաղորդումներին եւ հնարավորություն տամ, որպեսզի նրանք եւս իրենց տեսակետները ասեն հայ-ID մասին, իրենց եւ հնարավորություն ունենանք, որ ձեր հարցերին պատասխանեն նաեւ իրենք, ոչ միայն ես։
Շարունակում եմ հեռախոսազանգերի ընդունումը, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Այո, Ես մի հատ հարց ունեմ, իհարկե շատ լավ գաղափար է սա, հույսով եմ կաշխատի, իհարկե գաղափար աշխատելու պայմաններից մեկն է, որ մենք հիմա ունենք ավելի թափանցիկ կառավարություն այդեմս Փաշինյանի ղեկավարությամբ, բայց նոր հիմա մտածում եմ, ինչ կարող է պատահել, եթե 2023 թվին Փաշինյանը կամ իրեն նա մտածող մեկը կառավարության գլուխը չանցնի եւ անցնի մեր անցյալի 20-30 տարվա անունները չեմ ուզում տալ, այդպիսի ղեկավարներ, որոնք ոչ բան արժեք չեն կապտում, այդ փողերը հապշտակելու ուր այդ ժամանակ այս ձեր խմբակցություններ 13 հոգի որ ցույց տվեցիք, դրանք ինչպես կարող են գարանտի տալ ժողովրդին, որ այդ փողերը չեն մսխվի այդ նոր կառավարության կողմից։ Շնորհակալություն հարցի համար, ես հիմա կփորձեմ դրան պարզաբանել։ Նախ եւ առաջ ասեմ, որ հայ-ID կազմակերպությունը դա կառավարական կազմակերպություն չի եւ կապ չունի ընդհանրապես Հայաստանի պետության հետ։ Եվ դա լավ է ինչ որ իմաստով, որովհետև ես կարծում եմ, որ դիվանագիտական տեսակետից էլ անհարմար իրավիճակ կլներ, եթե Հայաստանի Հանրապետությունը փորձեր առ-երկրի հայ քաղաքացիներին ինչ որ կազմակերպության մեջ համախմբել։ Այս կազմակերպությունը ուրեմն շահույթ չհետապնդող կազմակերպություն է, որը գրանցված է Կալիֆոռնիայում, որպես շահույթ չհետապնդող կազմակերպություն եւ այդ իմաստով ունի բոլոր իրավունքները շահույթ չհետապնդող կազմակերպության տեսակետից, ես խոսում եմ տաքսի եւ այլնի մասին, որը որ ստանդարտ ամերիկյան կազմակերպություն է։ Եվ այս նախաձեռնող խումբը, որը որ կձևավորի սկզբնական շրջանում հայ-ID կազմակերպության խորհուրդը, պիտի գործի իհարկե վստահության եւ թափանցիկության մեջ։ Ինչքան էլ փոփոխություններ լինեն Հայաստանում, միևնույն է այս խմբից որևէ մեկը, որևէ գումար հայ-ID կազմակերպությունից չի կարող անել, որովհետև դա առաջին հերթին թույլ չի տալիս հենց ամերիկյան այս կազմակերպության կարգավիճակը։ Երկրորդը ոչ մի իմաստ չունի, որ մարդիկ, որոնք որ զուտ հայրենասիրության եւ հայությունը միավորելու մղումներով երկար տարիներ չարչարվում են այս ամբողջի շուրջը, իրենք առաջինը խախտեն այս սկզբունքները։ Եվ իմիջիալոց ես ձեզ ասեմ հետաքրքիր մի բան, որ այս 3 տարի հիմնական մասը դա գնացել է մշակելու համար մի շարք սկզբունքներ, որոնք անխախտ են լինելու եւ այս կազմակերպության ներկա ուրեմն նախաձեռնող խումբը, որը նաեւ խորհուրդն է կազմակերպության, իրեն տեսնում է հետագայում այս կազմակերպության այսպես հսկիչ հանձնաժողովի դերում, այսպես արտահայտվեմ, որը որ պիտի հետևի ընդամենը, որ հայ-ID կազմակերպության հետագա ընտրությունների միջոցով նրա ընտրած ղեկավարությունը եւ այլն ինքը չշեղվի այս սկզբունքներից, որոնք գրված են, որոնք հայտնի են եւ որոշակի սահմանափակումներ են դնում այդ կազմակերպության գործունեության մեջ։ Ասենք օրինակ այնպիսի սահմանափակումներ, թե հայ-ID-ն իր կազմակերպչական նպատակների համար ընդհանուր գումարից ինչ տոկոս կարող է օգտագործվել։ Ինչ ծրագրերում կարող են օգտագործվել այս գումարները, ինչ եղանակով են օգտագործվելու այս գումարները։ Այսինքն դուք երբ որ հայ-ID-ն սկսի ամբողջովին գործել, դուք կտեսնեք, որ ասենք կհայտարարվի որևէ ծրագրի մասին հայտարարություն, որ դուք հայ-ID քարտատերերդ խնդրում են քվեարկեք կամ մասնակցեք հարցումին, թե այսպիսի ծրագրի մեջ կուզենաք, որպեսզի հայ-ID-ն ներդնի այսքան գումար։ Քանի որ այդ հայ-ID գումարը դա իրականում ձեր եւ ձեր զեղչերից առաջացած գումարներն են։ Եվ այդպիսի հարցման արդյունքում, որը թափանցիկ կլինի, կայքի վրա կերևան միջապես, թե քանի հոգի են մասնակցել այդ հարցմանը, քանի հոգի են դեմ, քանի հոգի են կողմ, որոշում կկայացվի այդ ծրագիրը իրականացնել։ Մենք իրոք ուզում ենք անել աննախադեպ մի բան։ Մարդիկ փորձել են տարբեր ժամանակներում
ուրեմն համակարգեր պատրաստել, բայց միշտ առաջացել է իրավիճակ, երբ որ իշխանության գնացած ընտրված մարդիկ գերադասել են իրենց շահը ուրեմն հանրային շահից։ Մենք առաջի անգամ ուզում ենք այնպես անել, որ ստեղծենք այնպիսի մեխանիզմ, որ մեծ ցանկության դեպքում էլ դա հնարավոր չլինի անել։ Ես ընդունում եմ հաջորդ հեռախոսազանգը, սիրելի հայրենակիցներ, ուշադիր եղեք, խնդրեմ, որ երբ որ վերցնում եմ, դուք անմիջապես զգաք, որ դուք եք եթերում եւ ինքներդ խոսեք։ Եվ խնդրում եմ ուրեմն ձեր հարցերը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Այո, լսում ենք ձեզ։ Խնդրեմ։ Ես ողջունում եմ ձեր հաղորդումը։ Ես շատ խելացի առաջարկություն։ Եվ նմանատիպը կա հրեական կազմակերպություններում։ Բայց ինձ հետաքրքիր է մի բան։ Ինչու 2.5 միլիոն հայություն ունեցող Ռուսաստանից միայն մեկ հոգի է, որ արժանացել է այդ խմբակցությանը մասնակցելուն, եթե կարելի է, ինձ տեսեք մինչև վերջ, այո։ Այո, իհարկե, համեցեք։ Ինչպես է, որ 2.5 միլիոն Ռուսաստանից միայն մեկ հոգի է մասնակցում, և հիասթափեցի ժամանակ, երբ որ մասնակիցների այս կազմակերպված խումբի մեջ են և շատ գովերի դասեցիք Հրանուշիկ Հակոբյանին, որ բոլորի կողմից չսիրված մեկը դարձավ, և մարդիկ կան, որ հայկական հիմնադրամի հետ մասնակիցներ են եղել, որ այդ հայկական հիմնադրամները ամբողջովին փչացրեցին իրանց իմաստը և ոչ մի գործողություն չկատարվեց Հայաստանում բարի գործեր կատարելու, ինչպես շշից հարավ ճանապարհի մասին է խոսքը և այլն ուրիշ աշխատանքների մեջ։ Ինձ հետաքրքիր է, թե ինչպես է հավաքվել ձեր խումբը։ Ինչի հետ այդպիսի խումբը ինչի չկա, ինձ համար ուղղակի իմացած մաս, որ Հայաստանի համար շատ ծրծավ է, ինձ բարեկամ չի, ինձ ծանոթ չի, ինձ ընկեր չի, ուղղակի մեկը, Կարապետյանը, լաշտրակներ բաներ պատրաստողը, որտեղ շատ շահագրգռված մարդկանցից մեկն ենք կարծիքով։ Ուտուրեմ, եթե կարելի է, երկու խոսքով պատասխանեմ։ Ես կփորձեմ պատասխանել ձեր հարցին, բայց վախենում եմ, որ հարցի պատասխանը մի քիչ ավելի երկար տևի։ Դրա համար ներողություն եմ խնդրում նախորդ մեր AABC հեռուստադիտությամբ մեր հեռուստադիտողներից, որովհետև AABC-ով մեր հեռուստաժամանակը վերջանում է եւ ուրեմն առանց զգուշացնելու ժամանակը վերջանալուց հետո մենք պարզապես կընթանանք, իսկ ես մեր հաղորդումը կշարունակվի մնացած բոլոր հարթակներում եւ ես կփորձեմ պատասխանել ձեր հարցին։ Ուրեմն սկսենք նրանից, որ Վահե Կարապետյանը, որի մասին դուք ասեցիք, սկզբնական շրջանում մենք իրեն հրավիրեցինք մեր խմբի մեջ եւ ես կարծում եմ, որ Վահե Կարապետյանը բավականին ոգևորված էր այս գաղափարով եւ մեր հետ միանալու ուրեմն հեռանկարով։ Ասեմ նաեւ, որ այս գաղափարը ընդհանրապես HiID-ի մասը գաղափարի ուրեմն իմ կողմից է առաջարկվել Եվ ես փորձել եմ իմ ընկերական շրջապատում իմ ծանոթ մարդկանց միջից հավաքել այն խումբը, որը որ կհավատա այս գաղափարին եւ առաջ կգնա։ Ինչու է Ռուսաստանից մեկ հոգի, այդպես է ստացվել, որ ես Ռուսաստանից այսպիսի գաղափարների տեր մարդու, մեկ մարդու գիտեի, Լևոն Բեկլարյանին, որին ներգրավել ենք այս խմբի մեջ, որպես Ռուսաստանի ներկայացուցիչ, բայց ասեմ, որ ընդհանրապես այս խումբը ինքնին որևէ նշանակություն չունեցող խումբ է, քանի որ HiID-ի ղեկավարությունը ընտրելու են հենց HiID-ի քարտատերերը։ Այս խումբին պետք է դիտել զուտ որպես խումբ, որը որ նախաձեռնել է այս անել, եւ այս խմբի մեջ տարբեր մարդիկ կարող են լինել։ Օրինակ տեսեք, Հայաստանից այս խմբում միայն ես եմ, որ մենակ եմ Հայաստանից։ Գլենդելից կան մնացածը երևի բոլորը չհաշված Հովել Շնորհոկյանին,
գլենդելից են։ Եվ դա պարզ է թե ինչու է համար այդպես կատարվել, որովհետև ընդհանրապես ինչ որտեղ պիտի մշակվեր այդ գաղափարը, ինչ որտեղ պիտի այդ գաղափարը էֆվեր եւ դա արվել էր գրեթե ամեն շաբաթյա հանդիպումների, ուղակի հանդիպումների, մենք հանդիպում էինք Connect to Communication-ի օֆիսում Արամ Տեր-Մարտիրոսյանի մոտ, բերում էինք մեր ծանոթներին եւ այն մարդկանց, ովքեր մեր կարծիքով ուրեմն այս գաղափարը կընդունեին եւ առաջ կգնային, տեղի էր ունենում որոշակի այսպես զտում այն իմաստով, որ կային մարդիկ, որոնք գալիս էին եւ ասում էին, որ ոչ սա հետաքրքիր գաղափար չէ, մենք չենք ուզում մասնակցել։ Ցավոք սրտի ասենք օրինակ նույն Վահե Կարապետյանին, որը մեր լավ բարեկամն է, եւս խորհուրդ տվեցին, որ չարժի միանալ այս գաղափարին եւ ցավոք սրտի Վահեն լսեց այդ գաղափարը, բայց ես կարծում եմ, որ բոլորովին էլ ուշ չէ, մենք որևէ հավակնություն չունենք, որ մենք առաջինն ենք եւ որևէ մեկին չենք ուզում ընդունել մեր խմբի մեջ, հակառակը։ Մենք հիմա այս հաղորդումների միջոցով հորդորում ենք, որ բոլոր մարդիկ տարբեր քաղաքներից, տարբեր երկրներից, ովքեր հավատում են այս գաղափարին, միանան մեզ եւ մենք այդ միացումով միայն կարող ենք նման ծավալի մեծ աշխատանք կատարել։ Ես որքան հասկանում եմ AABC հեռուստաընկերության եթերում մեր ժամանակը սպառվեց, ես հրաժեշտ եմ տալիս AABC-ի մեր հեռուստադիտողներին, իսկ շարունակում եմ հարցերի ընդունումը մնացած բոլոր հարթակներից։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Ես ստիպված եմ սպասել, որովհետև մարդիկ լսում են հեռուստացույցով, հեռուստացույցը մի փոքր ուշացած է, բայց այս պահին ես փորձում եմ հեռախոսազանգ ընդունել։ Սիրելի հեռուստադիտող, եթե զանգահարել եք, խնդրում եմ ուշադիր եղեք ձեր հեռախոսին։ Դուք եթերում եք, բայց մենք չենք կարողանում ձեր հետ զրուցել։ Ես ստիպված անցնում եմ այլ հեռախոսազանգի ընդունման, բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ, փաստորեն շարունակում աջակցող, ես չեմ կարողանում նայել։ Իմ հարցը հետևյալն է։ Եթե ցույց կտաք, մենք մեդալի մյուս երեսից նայենք, այո, իհարկե, ինչ կարելի կա։ Ես քանի որ որպես հայ մարդ պարտավորություն եմ վերցնում անպայման այս կարծիքը հայտնել։ Ձեր ասած տվյալներով ժողովուրդը հնարավորություն կստանա, որպեսզի իրեն մտահոգող հարցերը քվեարկի արտահայտի։ Ես կարծում եմ, որ ինքը ցանկացած արտահայտող մարդը կգտնի ճանապարհ, թե հեռուստատեսությամբ, թե սոցցանցերով, թե գիրք գրելով, թե հավաքների ձևով արտահայտի։ Երկրորդ վարիանտը, ասենք, այդ 10%, 5% Իսկաներն են հայ մարդ այդքան էլ չի ֆրֆուրում ես կոմենքով, որ 5%, 10%, առանցին են հատկապես Ամերիկայում ահագին քարտեր կան, որոնց գիտեք են տալիս, իսկ մնում է ասենք այդ հավաքը ես փողի մասին չեմ խոսում։ Non-profit է, ես հասկանում եմ ինչ է կատարվում, բայց հիմնական մասը այստեղ կայանում է անվտանգությունը, քանի որ բոլոր հայ մարդիկ ովքեր կամ փառք ու պատիվ իրենք իրենց գործով զբաղվում են, մի բան անում են, մի բան չեն անում, բայց դա ոչ մի բան չի նշանակում։ Իմ կարծիքով Էլինին 18 թվականի միամիտ հայությունն են ցույց տալիս, որ միաժամանակ այդ միամտությունը, պարզությունը եւ հայ ժողովրդի փոզուրն է, որպես լավ իմաստով, եւ միաժամանակ փուլ կողմն է, որ կարող է օգտագործել։ Ես planով մենք կարող ենք տվյալները տեղադրելով, քանի որ աշխարհում մի մատների վրա մաքուր ազգեր կան, որոնք այսօրվա դրությամբ հարարում են ստեղծագործող եւ մտավոր ավելի զարգացած են, եւ մենք բոլորին դնում ենք հավաքում ենք մի նավի մեջ իրենց տվյալները, եւ արդեն պարզ է, եթե հանկարծ այս ինֆորմացիան մեկին ասենք թե ընկնի ուրիշի ձեռքը,
Դա արդեն գիտեն, որ հայը որտեղ է, ինչ հարցերով եւ ցանկացած ժամանակ արդեն տեղերը գիտեն։ Խնդրում ուշադրություն դարձրեք անվտանգությանը, ֆինանսական հարց չէ այստեղ։ Ֆինանսականը կարևոր չի, ֆինանսական ուսելքա չկա, բայց հայ ժողովրդի անվտանգ, միառ ժամանակ առաջ նույն ստորագրությունները հեռախոսահամարների համար, որպեսզի գտնեն հիվանդներին բանի աշխատեց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր զանգի համար։ Հասկանալի է, բնականաբար իհարկե դուք ճիշտ եք եւ տվյալները, որոնք որ հավաքվում են, իրենք պետք է լինեն անվտանգ, դա միանշանակ է։ Բայց եկեք մյուս կողմից նայենք հարցին, մեզ որևէ կարևոր տվյալ, որը որ մարդուն կարող է խոցելի դարձնել, պետք չէ եւ մենք նպատակել չունենք այդպիսի տվյալ հավաքելու։ Մեզ ընդհանրապես պետք է, որպեսզի մենք հավաստիանանք, որ մեր քարտատերը հայ է, մեկ, երկրորդը մեր քարտատերը ռեալ մարդ է, fake չի։ Եթե այս երկու տվյալի մասին է խոսքը, ապա այս տվյալները ես չեմ կարծում, դրանք ոչ կապ ունեն բանկային տվյալների հետ, ոչ որևէ ֆինանսական տվյալների հետ, ոչ հասցեի մասին ենք խոսում մենք ընդհանրապես, մենք սահմանափակվելու ենք քաղաքով, դա ամենամեծ տվյալն է լինելու, որ մեզ տալու են, եւ ասեմ ինչի համար։ Այ պատկերացրեք, մենք ուզում ենք հարցում կազմակերպել, օրինակ Գլենդել քաղաքում այս արձանը դնել, թե այն արձանը դնել։ Հիմա պարզ է, որ եթե աշխարհում մենք ունենք հայ-ID քարտատերերի, ասենք թե 1 միլիոն քարտատեր, բնականաբար մնացած աշխարհի մնացած շրջաններում ապրող հայերը ոչ բարոյական, ոչ էլ իրավունք ունեն որոշելու, թե Գլենդել քաղաքի հայությունը ինչ է ցանկանում անել։ Ես չեմ ասում, սա որոշում է կայացնում քաղաքապետարանի անունից։ Ես ասում եմ, որ մենք պարզում ենք, թե ցանկությունը որն է այդ Գլենդել քաղաքի մարդկանց այս կամ այն հարցի լուծման մեջ։ Եվ համապատասխան հարցումով այս քաղաքի տվյալներով սահմանափակելով շրջանը, մենք ունենում ենք հնարավորություն, որ այդ հարցմանը հնարավորություն ունենան մասնակցել միայն Գլենդելի բնակիչները։ Այս տվյալը ես չեմ կարծում, որ որևէ մեկին կարող է անհանգստություն պահճառել, այո, կարող է Աստված չտա, բայց լինեն արտահոսքեր, չնայած մեր սկզբունքների մեջ, որ մենք նշել ենք, ամենաառաջին սկզբունքը այն է, որ հայ-ID կազմակերպությունը երբևէ որևէ մեկին, որևէ պատճառով, որևէ պատրվակով իրավունք չունի տալու, վաճառելու, տրամադրելու այս շտեմարանը, որը առաջանում է հայ-ID քարտատերերի, եւ դա մեր առաջին սրբության սրբոցն է։ Բայց մյուս կողմից էլ որ նայենք հարցին, այո, ստացվում է, որ ուրեմն այն տվյալները, որոնք որ մենք հավաքում ենք, դրանք այդքան էլ ուրեմն արժեքավոր տվյալներ չեն, մաքսիմում email-ի կամ ուրեմն քաղաքի կամ անուն ազգանունի տվյալները, որոնք որ ուրեմն որևէ վտանգ չպիտի ներկայացնեն մարդու համար։ Մենք նաև ես ասեմ, որ պարտավորվել ենք մեր սկզբունքներով, որոնք որ տված են, որ այդ էլեկտրոնային փոստով մենք գովազդներ չենք ուղարկելու, մենք չենք ուղարկելու այլ տվյալներ, այլ կազմակերպությունների կողմից արված որևէ ուրեմն հայտարարություններ, բացի համահայկական նշանակություն ունեցող հայտարարություններից եւ մեր իսկ կողմից կազմակերպված հարցումներից կամ քվեարկություններից։ Այսպիսով մեր քարտատերերը պետք է որ իրենց բավականին ապահովված զգան այս իմաստով եւ մենք կարծում ենք, որ մենք բոլոր ջանքերը կգործադրենք, որ անգամ այս ոչ այնքան կարևոր տվյալների ուրեմն շտեմարանը որևէ մեկ ուրիշի ձեռքը չընկնի եւ դա բավականին թանկ հաճույք է, բայց մենք գնում ենք այդ ճանապարհով, որ այդ անվտանգությունը ապահովման լինի երկակի, եռակի ստանդարտներով պահպանված։ Հաջորդ հեռախոսազանգը, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, ես ողջունում եմ ձեր հաղորդումը զանգահարել Գլենդելից, եւ ուղղակի ուզում եմ հարցնել, չեմ ուզում քաղաքականացնել այս գաղափարը, որ շատ լավ գաղափար է, ուղղակի իմ հարցը սենա դուք վստահում եք կուսակցություններին եւ հատկապես
հայ հեղափոխական դաշնակցությունը, որտեղ ես ինչքան հասկանում եմ ժողովուրդը արդեն իրեն գտնում է որպես քաղաքաբեկած կուսակցություն։ Չեմ ուզում քաղաքականացնել հենց այդ պատճառով էլ ուղղակի մտածում որ ավելի լավ կլինի որ անդամները լինեն ոչ կուսակցական։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Ես պետք է ասեմ հետևյալը, որ բոլոր կուսակցություններում էլ բոլոր կազմակերպություններում էլ լավ արժանավոր մարդիկ կան եւ կան անարժան մարդիկ։ Ես չեմ ուզում հիմա խոսել տարբեր կուսակցությունների քաղաքականության մասին, պարզապես ասեմ մի բան, որ մենք ուրեմն այդ կուսակցական բաժանմանը կողմ չենք եւ այն, որ մեր թիմի մեջ կան տարբեր ուրեմն կուսակցության անդամներ, դա առավելագույնը ցույց է տալիս, որ մենք քաղաքական նպատակ չունենք։ Այստեղ խնդիրը այն է, որ մենք համախմբում ենք մի պլատֆորմի մեջ աշխարհի հայությանը, այնքան որքանով կկարողանանք, այնքան որքանով մեզ կվստահեն, եւ ուզում ենք ասել նաեւ, որ բոլոր կազմակերպությունների համար, որոնք որ գործում են հիմա հայկական սփյուռքում, մենք շնորհակալ ենք նրանցից իրենց արած լավ գործերի համար եւ մենք մեր այս մեխանիզմով ընդհանրապես պիտի օգտակար լինենք նրանց, ոչ թե մրցակցենք որևէ մեկի հետ, օգտակար լինենք նրանց, որպեսզի նրանք ավելի լավ անեն իրենց գործունեությունը։ Իսկ այն, որ ժողովրդական երկրներում եւ ժողովրդական արժեհամակարգ ունեցող ազգերի մեջ այնպիսի ազգերի ինչպիսին հայ ազգն է, որը որ ես կարծում եմ, որ այդ ժողովրդավարական մոտեցումը մտած է նրա արժեհամակարգի մեջ դեռ հազարավոր տարիներ ավելի շուտ, մենք այն ազգն ենք, որը արքաներ էինք ընտրում եւ վատ արքային կարողանում ենք գահից զրկել, ուրեմն այս արժեհամակարգի պարագայում իրոք ընտրությունների միջոցով առաջացած մարմինները կլինեն ավելի ներկայացուցչական եւ մենք իրոք վերջապես կկարողանանք ասել, որ այդ ներկայացուցչական մարմինները Սփյուռքում Հայաստանի եւ Արցախի ժողովրդական ընտրություններով ընտրված մարմինները միասին կկարողանան ասել, որ այո, հիմա մենք ներկայացնում ենք ողջ հայության կարծիքը։ Մնացած բոլոր դեպքերում, ցանկացած ուրիշ մեխանիզմի դեպքերում մենք կունենանք ընտրովի ժողովրդավարություն, մենք կունենանք կազմակերպությունների ակտիվությամբ ձևավորված ժողովրդավարություն, որը կարծում եմ ճիշտ չէ։ Մենք հարգելով բոլոր կազմակերպություններից եւս մեկ անգամ ուզում ենք հայտարարենք, որ մենք չենք մրցակցում որևէ կազմակերպության հետ, սա բոլորովին այլ կտրվածքով կազմակերպություն է առաջանում, որտեղ տերերը միայն քարտատերերն են, իրենք են որոշում։ Ինչպիսի որոշումներ կկայացնեն քարտատերերը, ես հիմա ասել չեմ կարող, բայց կարծում եմ, որ մեր ժողովրդի իմաստությունը այնքան մեծ է, որ ժողովուրդը ճիշտ կկողմնորոշվի եւ բոլոր դժվար հարցերին կտա իր հստակ պատասխանը։ Հաջորդ հարցը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Սիրելի հեռուստադիտող, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Մենք լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, ես երկու հարց ունեմ։ Առաջին մի հարցը էս հայ ID մինակ Ամերիկայի համար է։ Հելո։ Այո, ուրեմն ես փորձեմ այսպես պատասխանել, մենք որոշ Ես հարցը չեմ վերջացնում։ Այո, համեցեք, լսում ենք։ Այո։ Ես ես չեմ անջատելու, որովհետև ես չգիտեմ, դուք ABC-ով եք նայում, եթե ABC-ով եք նայում, ապա միայն հեռախոսով կարող եք պատասխանը ստանալ։ Չէ, ես հիմա YouTube-ով եմ նայում։ Այո, լսում ենք ձեզ։ Այո։ Հիմա իմ հարցը այն է, որ ես ուզում եմ ասել իմ հասկանալով, այս որ հայ քարտը որ ունենում է
մենք ոչ մի վնաս չենք կրում բացի օգուտից։ Այո։ Եվ երկրորդը, եթե մենք այս քարտը ունենալով, մենք օգուտ կտանք մեր հայկական նպատակներ իրագործելու համար։ Հիմա երկրորդ հարցը անձնական ձեզ է վերաբերվում։ Նոյան Տապան հաղորդումը իմ կարծիքով Հայաստանում ցույց չեն տալիս, չգիտեմ ինչ պատճառներով։ Կուզենայի իմանալ այդ։ Մինակ YouTube-ով եւ Facebook-ով կարան նայեն Նոյան Տապանի բոլոր հաղորդումները։ Կուզենայի իմանալ այդ մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար կփորձեմ պատասխանել։ Ուրեմն այո, դուք շատ ճիշտ նկատեցիք, դուք որևէ վնաս չեք կրում, ընդհակառակ ունենալով հայ ID-ին, դուք միայն օգուտ եք ունենում եւ օգուտ եք տալիս ամենակարևորը հայությանը ամբողջ աշխարհում, այնպես որ չպետք է հայ ID-ին դիտել, բայց ես չէի ուզենա, որ հայ ID-ին մենք դիտարկենք որպես պարզապես ֆինանսական, դրամական օգուտ ստանալու միջոց, հայ ID-ին մենք դիտարկում ենք որպես հայի ինքնության քարտ, որպես հայի հպարտություն եւ մի փաստաթուղթ, որով նա ուրեմն ցույց է տալիս իր հայ լինելը։ Ես կարծում եմ, որ այս որպես հայության անձնագիր, ճակերտների մեջ վերցված անձնագիր, հայ ID-ին կարող է էլի տարածվել ամբողջ աշխարհում առանց նույնիսկ այս զեղչային համակարգների, բայց այս զեղչային համակարգը եւ մնացած բոլոր հնարավորությունները, որոնք ցանցի միջոցով են լինելու, ինտերնետի միջոցով, դա հնարավորություն է տալու նաեւ որպեսզի հայ գործարարները միմյանց հետ կարողանան շփվել, լինելու են խմբեր, ինչպես օրինակ Facebook-ում են, որտեղ տարբեր հետաքրքրության մարդիկ կարող են իրար գտնել, իրար հետ շփվել, իրար հետ զրուցել եւ իրար հետ ծրագրեր իրականացնել, այսինքն հնարավորությունները մենք անընդհատ զարգացնելու ենք եւ անընդհատ կատարելագործելով այս քարտի հնարավորությունները մենք փորձելու ենք ամբողջ հայությանը պահել մեկ համակարգի մեջ։ Ինչ վերաբերում է Նոյան Տապանի Հայաստանում չհերարցակվելուն, դուք ճիշտ եք, մենք չենք հերարցակվում, մենք հերարցակվել ենք 3 տարի, դրանից հետո չենք հերարցակվել, Հայաստանի իշխանությունների քաղաքական որոշման հետևանքով, ինչպես դուք հիշում եք, 2003 թվականին ուրեմն անցկացվեցին մրցույթներ եւ Հայաստանի քաղաքական իշխանությունը որոշում էր թե ում թույլ է տալիս որպեսզի հեռարձակում ունենա, ում ոչ եւ ցավոք սրտի մեզ եւ Ամեկ պլյուս հեռուստաընկերությանը այն ժամանակվա երկու հայտնի հեռուստաընկերությունների, որոնք որ մրցակցում էին իրար հետ լուրերով, ուրեմն եւ օբյեկտիվ ներկայացման քաղաքական, այսպես անկախ ներկայացման հնարավորություններով երկու հեռուստաընկերություններն էլ փակվեցին եւ այլևս մենք Հայաստանում ուրեմն չենք գործում։ Ճիշտ է, մյուս տարի լինելու է հերթական մրցույթը, մենք գուցե եւ եթե համապատասխան հովանավորներ գտնենք, որովհետեւ հիմա մրցույթներին մասնակցելու եւ լուրջ հեռուստաընկերություն պատրաստելու պարագայում ավելի մեծ գումարներ են պետք, քան մենք տնօրինում ենք եւ այս պարագայում գուցե մասնակցենք մրցույթին, փորձելով ունենալ եթեր նաեւ Հայաստանում։ Ամեն դեպքում շնորհակալություն ձեր հարցերի համար։ Եվս մեկ հարց, բարև ձեզ, դուք եթերում եք, վերջին հարցն է սա, սիրելի հեռուստադիտողներ, եւ մեր հաղորդումը սրանով կսպարվի։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, բարև պարոն Հարությունյան, հարգանքներս ձեզ։ Ուրեմն ես նախկին մի քանի վաղ առաջ դուք հեռակապով պարոն Սասունյանի հետ էի խոսում եւ այդ հաղորդումը միջև վերջ նայեցի, իմ ջալը ձեզ ասեմ, այդ 11 հոգին որ կան, դրանից համարյա շատերի հետ շփվել եմ, մի բան էլ ասեմ, որ ես ամեն շաբաթ Կալիֆոռնիա կուրիերը ստանում եմ։ Պարոն Սասունյանը ինձ ուղարկում է, ես գրվել եմ եւ ստանում եմ, նա ինձ ուղարկում է։ Եթե պարոն Սասունյանը կա, դուք կաք եւ նշանավոր մարդիկ կան, այսպես թե այնպես հավատ է ներշնչում եւ գովեստի խոսքերով չեմ ուզում զբաղվել։ Ուղղակի բոլոր հարցերից ակնառու է դառնում, որ մարդը
որպեսի անդամագրվի միշտ ուզում է համոզված լինել, որովհետև նախքին 30 տարիների ընթացքում ինչ եղավ հայկական հիմնադրամի հետ, մարդկանց մեջ անվստահություն է ստեղծել եւ դիպուկ են այդ հարցերը դառնում, ոչ մի կասկած չկա։ Ուղղակի այս հզոր եւ համահայկական միջոցառումը, որ նախաձեռնել եք, մի քանի բաղադրիչներ ունի իր մեջ, տնտեսական, քաղաքական եւ այլն։ 2019 թվականին մենք նախաձեռնություն սպյուրքի իրավունք նախաձեռնությունը բանարեցինք, կազմակերպեցինք, որպեսզի կոչվում է սպյուրքի իրավունք։ Բայց հետո որ Փաշինյանը եկավ, մենք այդ հարցը առաջադրեցինք, նա ասեց դա պետական անվտանգության խնդիր է, մենք ձեզ չենք կարող թույլ տալ, որպեսզի դուք մասնակցեք։ Հիմա որ սա աստվածտա այս նախաձեռնությունը հասնի իր գագաթնակետին, իմ բարի ցանկությունն է, վերջը գալու է խորհրդարանի երկրորդ պալատի ստեղծմանը, սենատի ստեղծմանը։ Չեմ կարծում թե կհամաձայնվեն։ Հավատացեք, չեն համաձայնելու, եթե այսօր նրանք չեն համաձայնվում, որ մենք մեզ պաշտոն պետք չի նախարարի, ուղղակի մասնակցենք, այն ժամանակ որ մասնակցեց Սփյուռքը Դեմիրճյանը անցավ, դրեց Քոչարյանը լավ գիտեք, փակեց։ Դուք ուզում եք մեկնաբանեք, մի մեկնաբանեք, մի այսպեսի հարց ունեմ, ես էլ երկու հաղորդում եմ, Շիրինյանը բացակայում է։ Ինչն է պատճառը, հիվանդ չի, խնդրում եմ ասեք։ Շնորհակալություն հարցերի համար, ուրեմն սկսեմ վերջից, ոչ պարոն Շիրինյանը պարզապես շրջագայում է Հայաստանի մարզերում, ինչպես գիտեք, նա ուրեմն նախաձեռնել է քրիստոնյա դեմոկրատական կուսակցության հիմնումը, ըստ երևույթին կուսակցական աշխատանքներն են, որ ուրեմն նրան պահեցին եւ այսօր նա չեկավ մեր հաղորդմանը, բայց պետք է ասեմ, որ երկու հաղորդում չէ, այս մեկ հաղորդումն է, որովհետեւ մեր նախորդ հաղորդումը պարոն Շիրինյանը այստեղ էր եւ մենք միասին ուրեմն վարել ենք այդ հաղորդումը։ Ինչ վերաբերում է ուրեմն Հայաստանի իշխանությունների հետ հայ-ID-ի ուրեմն հարաբերություններին, ես մի անգամ եւս կրկնեմ, որ մենք ուղարկել ենք մեր ծրագիրը թե պարոն Փաշինյանին, թե Զարեհ Սինանյանին, չունենք արձագանք, բայց մենք չենք էլ կարծում, որ մենք պիտի ինչ-որ ձևով փոխարինենք ուրեմն Հայաստանի ինչ-որ իշխանական որևէ խնդիրներին, հակառակը մենք փորձում ենք համախմբել Սփյուռքը, դարձնել Սփյուռքը ուրեմն գործոն, լոբիստական աշխատանքների համար այդ գործոնը շատ լավ կաշխատի եւ միևնույն ժամանակ հնարավորություն ունենալ տեսնել ինչ է ուզում Սփյուռքը, ինչպես է դիրքորոշվում տաս կամ այն հարցերի վերաբերյալ։ Համաձայնվեք, որ մինչեւ օրս որևէ մեկից չի հարցրել նրա կարծիքը եւ մենք ուզում ենք այդ վատավանդույթը սահմանափակել, հնարավորին չափ հաճախ անելով տարբեր հարցումներ, ռեֆերենդումներ, տարբեր հարցերի շուրջը, լոկալ կամ գլոբալ, որոնցով մենք հայկական աշխարհը կպահենք այսպես ակտիվ փոխգործակցության մեջ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր ակտիվություն արեցին, զանգահարեցին մեզ։ Մենք այս հաղորդաշարները կշարունակենք, հայ-ID-ի հետ կապված հարցումներին ես ինչպես ասեցի, ես կհրավիրեմ տարբեր հաղորդումների ժամանակ մեր խմբի անդամներից տարբեր մարդկանց, գուցե նոր մարդիկ եւս միավորվեն այս խմբին, բայց իմ հորդորը միակն է առայժմ։ Միակը էկրանին երևացող հասցեով ուրեմն գրանցվեք հայ-ID կազմակերպության մեջ, այս պահին ուրեմն մի քանի տվյալը բավական է, որպեսզի մենք կապ հաստատենք ձեզ հետ, խոսքը վերաբերվում է անուն ազգանունին, խոսքը վերաբերվում է քաղաքին, որտեղ դուք ապրում եք, եւ ձեր էլեկտրոնային փոստի հասցեն, որով մենք կարող ենք ձեզ հետ շփվել։ Այսքանով հաղորդումը ուզում եմ սահմանափակել, շնորհակալություն սիրելի հայրենակիցներ այս հաղորդման ակտիվ մասնակցելու համար, աղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ մինչեւ նոր հանդիպումներ։